Հայաստանի միակ մշակութային հեռուստագերությունը Axon TV-ն և Շիրակ կենտրոնը ներկայացնում են։ Բարի երեկո, 21-ի եթերում կրկին Գյումրու հետքերովն է։ Աղետի օրվանից անցել է գրեթե 27 տարի, մարդիկ կան, ովքեր ապրում են վագոն տնակներում, իսկ ճնշող մեծամասնությունը անգամ այդ վագոն տնակը չունի։ Այսքան տարիների ընթացքում շատ բան է արվել, աղետի գոտուց իսպար վերացել է տնակային դպրոց կոչված հասկացությունը։ Axon TV հեռուստաընկերությունը ձեզ է ներկայացնում այդ ընտանիքներից մի քանիսի պատմությունը։ Նրանք կարծես ուրիշ իրականությունից են, ուրիշ քաղաքից, ուրիշ երկրից և անգամ ուրիշ մոլորակից, մեզ նման ու միևնույն ժամանակ մեզանից տարբեր մարդիկ, մարդիկ, որ հանկարծ հայտնվում են, հետո չքանում, հետո նորից հայտնվում, հետո նորից անձայն չքանում արևի ստվերի նման ու արևամուտի հետ։ Շատերը նրանց ոչ տեսնում են, ոչ լսում, ոչ էլ զգում նրանց շնչն ու լռությունը, և ի վերջո անհայտ է մնում այս մարդիկ կան թե չկան։ Մարդիկ, ովքեր մեզ նման մարդիկ են և ունեն իրավունք մարդավայել ապրել, մարդիկ, ովքեր մեղավոր չեն, որ դարձել են ուրվական։ Երկրային շարժման հյուսեյնակ կորցրել եք, հետո 10 անձով ստացել եք հյուսեյնակ, ընտանիքի կիսվեք մնացել 11 հոգով, 11 անձին տվել են դիտարկ։ Տվեցին երկու սենագար, սենագարում ընձի կոխեցին պահելավ, քաղաքապետարան, մազպետարան, կոխեց պահելավ։ Արագին նման ոչ նումիք ոչ է տրես, թապարում ենք ամեն տրեք, չէ միտյուն չեմ սացել։ Կարձրով մունիք արդերը։ Պատ կա, պատ վանդան չկա, տաղը ծալը տանի, ահա դիայի մոնեց ադս, տելևիզր չունի, մորս պատ կա, ադյան, տմերս վերեք ավրե, վանդ շի կա, ապրում ստեմ, չալ ուտանի, բոգ ուտոնովին հարձան, պրոստը գիրես իմ դու սերներս իշխել, որ տելևիզր չունի, կեր�
Ահա միջազգ։ Տեսեք։ Էդիք էդ խարախուրը կան։ Էս ամաններն են դեղի դրած, կես խարախուրը կստեղ է շարած։ Ստիպված ասկել եմ վրեք, ասեմ չերևա գույնակի ջան հավաքված երևա։ Քյասիպ քյասիպ քսեք, հետո ծրպելի քյասիպեր։ Ահա վանջը։ Եա միջազգ։ Ահա ճանաչել։ Եստա ես կյանքի տնով գրեմ դրա։ Տերեմ դա։ Եսօր լիշտը դեշտա այ դիացի չմսոր մեջը կար։ Տերն ջան, ի՞նչ է։ Սառնարանդ է, հա։ Սառնարան։ Ահա, դա սառնարանս ցածր։ Ինչ ես դացել։ Բանջկա մեջը այդ անդեշ մոտորը։ Չի աշխատի։ Պրոստե ելեմ շկաֆի պես։ Կոֆեն եմ տարել, պիս օգնեմ տարել, պի բար գլսնեմ, լիմոն դուզի գլսնեմ։ Դա։ Սպես բանեշ։ Խնդրեմ։ Դա վիճակս։ Նա, միջև է։ Չնեմ միջև է, ցավը տանեմ ես, 25 տարի եմ վիճակս ես։ Դրան ժամանակ ճայել էի, կես տարի հիմի թոշակառո եմ, արդեն քանի կես տարի կմեծնամ։ Դիասի եմ բերեմ ցույց տամ ես քեզ ցավը տանեմ, որ տեղերով է բանկերը ես։ Թոշակի կստանամ, տեղերը բանկերը։ Ահա, պատճի ռեցեպտները։ Ցավը տանեմ, դու հավատաս, դիա կոճակ տեղը սկանե մնաց ես հրսկումս 3 բրձա։ Ինչի բանը կա։ Ահա, ասիգի ռեցեպտը։ Ներվե մգանե հոդե, ան ասիգի բրժկի թղթերը։ Եսիգի եղել եմ եթե ես իմ քեզ ցույց տամ ցավը տան, որ ցես թե սուդե։ Եսիգ ես երրորդ ամսի 6-ին եմ եղել։ Եսիգ ես թաբի հունվարին եմ եղել։ Մեկ-մեկ գնացել եմ ամսի 6-ին։ Անց ես ասարս կումը բացի էլի կուպաս։ Ահա։ Դա կոշիկը սփան է եղել։ Դա փտել է, չէ՞, դու ունի շատ։ Չանտը պիտի հիմի գլատերի ճամփի ես հատնեմ, 105 թոշակառնեմ։ Կոշիկը սփոփվել է։ Ահա։ Բայց բանը ուսը նոր սարկել կա։ Դա վիճակս։ Ահա։ Պայուի բանջիկը սարկեսով է։ Եսիգ էլ բանը այդ անդեր ի՞նչ կսեն։ Խարախուրա եմ լծի մեջը մեշոկով էլի ծասկելը, այդ ի՞նչ կանոն է, ի՞նչ կսեն այն անդերներին։ Բալաշնիկ։ Հա։ Ու ծասկելը որ կսեն թե։ Չնավ կովերեվա։ Այն կփտել է արդեն շարքից դուսը։ Շարքից դուս է գետ, հա։ Ինչտեղ չեք ուզում տեղափոխվել։ Որտեղ տեղափոխվում ցավը տանեմ, հնարավորություն կա փոխելու, տանելու, բաներնելու, տեղափոխեք էսել ապրում, մեր ուտյանքից։ Երեք այդ լավությունը ցավը տանեմ։ Հիմա շան տեղ գտնեք, քորոշ տեղ գտնեք, ծանողի տեղ գտնեք, ինքի տեղ գտնեք, տարեք։ Չդեմ ինչ ասեք, բարի բան ջան։ Ես կխնդրեմ։ Ես ձեզ շատ եմ տեսել տելևիզորով, չէ՞, ելույթը շատ եմ լսել ես։ Ես անձամբ ուզեցելի որ ես ձեր մոտը գայի։ Իմացա որ ասեցին թե 50 ամյակի կողմն է։ Այ եթե գալ ու ես բրի ձեր մոտը գայի, ցավը տանեմ։ Հիմա տեսեք։ Համարս ես կողմն եմ։ Ահա կդներն։ Եկ շատ կամ եկ շատ եկեք հակուստ բան կտամ։ Հա, չէ տեսին քես վիճակից ինչ։ Բա մերնեք։ Ինչ եք կդնեք։ Հա, հա մերնեք ջան, հա ցավը տանեմ, հա ուրի բալեկը երկար կյանք ունեմ։ Դե ինչ, Գյումրու հետքերով այսօր ավարտում է իր աշխատանքը։ Մենք մի քանի երեքշաբթի կնվիրենք անապահով ընտանիքներին, որպեսզի գոնե գտնվի մեկ բարեկորցով մի բանով կոգնի այս ընտանիքներին, և նրանք ի վերջո դուրս կգան այս խոնավ, ցուրտ վագոն տնակներից։ Առողջ ու երջանիկ եղեք, 21-ի եթերում Գյումրու հետքերովներ, կհանդիպենք հաջորդ երեքշաբթի։